Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները այսպահին եզրություն քաղաքագետ Ռոբերտ Մարգարյանի հետ։ Շնորհակալ եմ պարմական մեզ միանալու համար։ Մենք ամեն անգամ, երբ լսում ենք Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնողի խոսքերը, նոր հակաքաղաքագիտական, հակապետական ինչ-որ երևույթների մասին ենք տեղեկանում։ Երեկ Քիշնևում հայ համայնքի հետ հանդիպման ընթացքում Փաշինյանը շատ հանգիստ խոսել է այն մասին, որ ինչու են ուզում իրենք հանձնել անկլավները, ասում է, մենք ուզում ենք չեզոքացնել բոլոր այն պատրվակները, որը օգտագործելով Ադրբեջանը կարող է պատերազմ սկսել։ Սա ընդհանրապես միամտություն է, թե ամեն անգամ Ադրբեջանի ցանկությունները, Ալիևի ցանկությունները բավարարելու բաներ, հողի նախապատրաստումը, որովհետև ասել, որ անկլավները հանձնենք ու Ալիև ուրիշ պատրվակներ չի ունենալու, կամ ասել, որ մենք անկլավները հանձնում ենք, որպեսզի պատրվակները չեզոքացնենք, դա ինձ համար օրինակ ակնարկ է, որ առաջիկայում կարող է նաև, չգիտեմ, Երևանի ինչ-որ հատված, Սևանի, Գեղարքունիքի մարզի ինչ-որ հատված հանձնվի, որտեվ Ալիևը ակնարկել է այդ տարածքների մասին, Սյունիքից ինչ-որ հատված, որպեսզի պատերազմ չսկսի, այսինքն մարդը ասում է, հանձնում եմ, որպեսզի պատերազմ չսկսի։ Դեր գնահատականը բարմարկ է։ Եվ արդյոք մտավախությունները տեղին են իմաստը։ Շատ տեղին են մտավախությունները, այսինքն այս ընթացքով, որ գնում է առաջ Նիկոլ Փաշինյան ցավոք չերթի, այսինքն ամեն կերպ պատրաստից խուսափելու առ պատրաստ է ամեն ինչ տալ այն պատրվակով, որ մենք դա տալիս ենք, որպեսզի պատերազմ լինի։ Նույն տրամաբանությամբ Արցախը հանձնեց, այսինքն համաձայնել է, որ Արցախը հանձնի, Արցախը ճանաչել է Ադրբեջանի կազմում, նույն տրամաբանությամբ Լաչինի միջանցքը այդքան հանգիստ հանձնեց, Բերձորը հանձնեց, տարբեր քաղաքները հանձնեց, և հիմա կամաց-կամաց հասցել արդեն Հայաստանի տարածքին, Տիգրանաշերի մասներ, երեք արդեն խոսում, մյուս անկլավների մասներ խոսում, և տրամաբանությունը դրան է, որ եթե հանձնենք, որպեսզի որիսը պատրվակ չլինի պատերազմի համար, հիմա վաղը եթե Ադրբեջանը Սյունիքից միջազգ պահանջեց պատերազմ լինելու դիմաց միջազգները տալու, կամ ինչպես դուք ասացիք, այսպես գնալով հասնելու Երևան։ Գիտեք, այս ընթացք պիտի մի տեղ կասեցվի, վերջապես պիտի հասկանա, չի կարելի անընդհատ պատերազմի լինելու պատրվակով անընդհատ մի բան տալ, որտեվ թշնամին էլ դա լավ է հասկանում, հասկանում է ինչքան կարողանում է, ինչքան այդպես ասած սպառնալիքի պատերազմը պահի Նիկոլի գլխին, Նիկոլը իրեն ինչ-որ բան է հասնելու, և դրանով կարողանում է ամեն ինչի հասնել։ Շատ անտրամաբանական է, գիտեք, Նիկոլի ասած հայտարարությունները, և բնականաբար փորձում ենք մենք էլի դավաճանությունը մեկնաբանել։ Մի կողմից պայմանավորվածություններ ունի հստակ կերպով դրանք հանձնելու, դա արդեն պայմանավորվել է, դրավաճառով ինչ-որ պատրվակ պետք է որոնի հանձնել արդարացնելու համար, ոչ եթե չհանձնենք պատերազմին, ուրեմն ավելի լավ որ հանձնենք։ Իր դավաճանությունը հերթական անգամ ապացուց արդարացնելու կարծիքով փորձեր որ կատարում է, բայց շատ պարզ է, որ Ադրբեջանը կանգնի առնելու։ Բարմարքյան, վերադառնալով Քիշնևի հանդիպման, ինչպես է գնահատում այդ հնգակողմ հանդիպումը, և արդյոք ինչ-որ շոշափելույի պայմանավորվածություն ձեռք բերվեց, որովհետև հունիսի 21-ին նախանշվեց երկկողմ հանդիպում Միշելի միջնորդությամբ, շոշափելի բան կար, առաջընթաց կար, ու առաջընթաց դրական իմաստով չէ, ադրբեջանական շահերի իմաստով, հա, որը սպասարկում է Փաշինյան։ Ես կարծում եմ Նիկոլը կարողացավ այդ ինչ-որ ժամանակ ճահել, այսինքն մոտավորապես 1 տամիս 21 օր ժամանակ ճահեց, որտեղ միշտ հուլիսի 21-ը, որտեղ խոսվում էր, որ հունիսի 1-ին արդեն վերջնական մասամբ տեսքի է բերվելու ինչ-որ նախնական փաստաթուղթ պետք է ստորագրվի Քիշնևում, բայց ստերտին տարաձայնությունները շատ էին, դա ստորագրվեց, այդպեսի բան տեղի չունեցավ, հիմա Նիկոլը մոտավորապես 1 ամիս 21 օր մոտավորապես կարողացել է ժամանակ ճահել, հետաձգել այդ վերջնական փաստաթղթի ստորագրումը, դա այդքանով կարող է Նիկոլի համար հիմնականում ձերբերում լինել, բայց իրականության մեջ շատ պարզ է, որ շատ հարցերի մասին պայմանավորվածության ձեռք են բերել, այսինքն Շարլ Միշելի հայտարարությունը, որ կատարեց նիստի ավարտին, արդեն այդտեղ խոսում է պահպանական պայմանավորվածությունների մասին, սահմանագծում, սահմանազատում, նաև անվտանգության հարցերի մասին, Արցախի ժողովրդի շատ պարզ է, որ կարևոր հարցերի մասին հիմնական պայմանավորվածությունները ձեռք է բերվել, և հաստատում եմ հունիսի 21-ին ինչ-որ նոր զարգացումների մենք միջև ժամանակ պետք է տեսնենք, թե ինչ է լինում։ Առաջին կարևոր գործընթացը նորից Վաշինգտոնում հանդիպելու են Հայաստանի և Ադրբեջանի արտգործ նախարարները, ես կարծում եմ արդեն այդ մարամասնությունների հստակեցման մասին են խոսում, և նույնիսկ շատ մարամասնությունները, ես կարծում եմ, արդեն մտել են այդ մարամասնությունների փուլինես, օրինակի համար Ալիևի երեքշաբթի օրը կատարած հայտարարությունն էր, որ համաներում ծնորելու մասին, այսինքն այդ համաներումը հենց այդպես
ես չեմ կարծում Ալիևը արտաբերեց, կարծում դա բանակցություններում արտասված թեմաներից մեկն է եղել, որ Ալիևը պետք է ինչ-որ ձևով ակնարկեր, որ դրա հետ համաձայնյակ ինքն իր պայմանները դրեց, բայց հնա որ արդեն նույնքան այդքան արդեն մարամասությունների մեջ մտել են այս բանակցությունների փուլի մեջ, եւ ես կարծում եմ դրանք բոլորը բանակցությունների սեղանի վրա է դրված եւ պետք է մտցվի վերջնական փաստաթղթի մեջ, հիմա դրանց էս համաձայնության գալու փուլի մեջ են գտնվում, բայց մի բան որ շատ բարձրեմի տեսակ կարծես Ռուսաստանը վերջնականորեն դուրս է դրվում այս խաղաղության գործընթացից, որտեղ հաջորդ նիստը տեղի ունենալու Էդի Բրյուսելում, ընդհանրապես եթե Եվրոպայում է լինում հաջորդ նիստը ինչ որ կերպով Մոսկվայում, ինչ որ նիստ է ունենում հետո նույնիսկ վերադառնում Եվրոպա, բայց հիմա կարծես այդ նիստերի շարունակականությունը պահպանվելու է եւ հաջորդը Բրյուսելում է լինելու, մի տեսակ կարծես թե Եվրոպան սկսում է այստեղ իր գերազանցությունը պարտադրել։ Իմիջալոց նաև հայտարարությունները կային Նիկոլ Փաշինյանի, որը կատարեց, ասենք, Ուկրաինայի պատերազմի կապակցությամբ որևէ մեկի դաշնակիցը չլինելու կապակցությամբ, բայց հետո տեսանք Ալիևը շատ ճարպկորեն գնաց Զելենսկու հետ, նկարվեց մի տեսակ իրեն, այսպես խցկեց եվրոպացիների գրկի մեջ, քանի որ իմանում է բանակցությունները կարծես ըստ երևույթին պետք է շարունակվի Եվրոպայի հսկողության ներքո, հովանու ներքո, հետաբար ինքը ավելի պետք է Սիրաշայի եվրոպական կողմին ավելի շատ բան ստանալու համար, եւ կարծում եմ ժեստը կատարեց։ Մենք առայժմ դրսում ենք մնում, միշտ տեսնենք ինչ ալինում Նիկոլ ինչ կարողանա այս ամենից ստանալ մեծ համար։ Պարոն Մարկյան, նաև ակնհայտ դարձավ, չէ՞, որ Ալիևն ու Փաշինյանը խաղում են, որովհետև դուք տեսակ Մոսկվայում ինչ վեճեր միմյանց միջև, ես լավ համատություն եմ դրա համար գտել, թատրոն է կնոջ երեին տանում, այո, բայց փաստորեն Բրյուսելը արևմտյան արտակում Քիշնևում ոչ մի խնդիր չեղավ, սա վերահաստատում է, չէ՞, նաև Քիշնևի հանդիպումը վերահաստատում է, որ դա բեմականացում է Պուտինի առաջ Ալիև եւ Փաշինյան կողմից, որպեսզի չեզոքացնեն մոսկովյան արտակը։ Լավ, ինձ հետաքրքիր է, վստահաբար Մոսկվայում հասկանում են ինչ է տեղի ունենում, իրենց տարածաշրջանից դուրս են հանում եւ դուրս են հանում շատ արագ, քանի դեռ իրենք Ուկրաինայով են զբաղված։ Մոսկովյան արձագանքը ինչպիսին կարող է լինել, սցենարներ, այ եթե տարբեր սցենարներ վերցնեն, ուղղակի կվերցնեն իրենց եղած չեղածը, դուրս կգան հանգիստ Հայաստանից, չգիտեմ, փորձեն իրավիճակ փոխել, որովհետև ակնհայտ է, որ այստեղից դուրս գալուց հետո իրենք լուրջ խնդիրներ են ունենալու ընդհանրապես ամիջական իրենց ճամանին։ Ես չեմ կարծում Ռուսաստանը այդքան հանգիստ զիջելու, այսինքն այն ամեն ինչ, որ ունի Հայաստանում կամ Արցախում առայժմ այդ ներկայությունը դրանք զիջելու է, եւ շատ հանգիստ այսպես ճապրուկ հավաքելու է դուրս գալ եւ այսպես ամեն ինչը կուտեղի վրա անցնելու է Եվրոպային։ Բնականաբար այդպեսին չի լինելու, նրանք դիմադրել են, փորձել են իրենց նծակներից օգտվելով խանգարել այդ բանակցային գործընթացը, որը Նիկոլը տանում է առաջ, ուց այդտեղ ինչ-որ դեպով մեր օգտին լինի, այսինքն այդ բանակցությունները, որ Եվրոպայում գնում են մեր օգտին չեն, Մոսկվայի միջոցով այդտեղ լինի ինչ-որ բան խանգարվի կամ ձգծվի, էլի մենք ինչ-որ ձևով կարող ենք ժամանակ շահել, Մոսկվայի միջամտությունը կարող է մեր օգտին լինել այս դեպքում։ Բայց դա մարդ ես չգիտեմ հիմա ինչ տեսի արդեն պետք է սպասել ռուսական կողմից, բայց շատ հստակ է, որ նրանք այդպես ձերքները ցալած չեն նստելու գերեզմանը, թե կեն թույլ տալ, որ Նիկոլ Ալիևը կստացած Եվրոպան իրենց այդպես հանգիստ Կովկասից անեն դուրս կամ ասենք Հայաստանից եւ տարածաշրջանից անեն դուրս։ Բնականաբար նրանք փորձելու են ինչ-որ քայլեր ձեռնարկել, բայց թե ինչ ալինելու այդ քայլերը ես դժվարանում եմ ասել, հավանաբար կարող է բացային ինչ-որ նորից ծրագրումներ լինի Արցախում, ինչ-որ խնդիրներ առաջանան։ Ամեն դեպքում մենք այսպես անարդական չի մնալու բնականաբար այս խաղը, որ կա, ցավոք սրտի մենք հայտնվել ենք մեկ իրավիճակի մեջ, որ պարտավոր ես մեկ կողմերից մեկին անընդհատ այսպես ասած սիրաշահել, այլապես մյուս կողմն է սկսում իր լծակներից օգտվել, եւ սա Նիկոլի վարած ամենահին այսպես տկար քաղաքականության արդյունքն է, որ մենք կողնեսել նման իրավիճակի մեջ։ Համարքան նաև նախանշված հունիսի 21-ի հանդիպումը, մենք ձեզ այդ սրամասին բազմաթիվ անգամներ խոսել ենք, եւ դուք էլ այդ վելույթուն եք, որ ամեն անգամ Փաշինյանը պետք է խուսափի փաստաթուղթ ստորագրելուց, կապ չունի դա որ արթակում է, այո, ինքը հրապարակային հանձնում է Արցախը, բայց հասկանում է, որ ստորագրություն դնելուց հետո շատերին ինքը պետք չի գալու, գուցե նաև անգամ այն մարդկանց, ում համար ինքը ստորագրությունը դնում է։ Ա Փաշինյան որքան ժամանակ ունի զգձգելու, որովհետև դա այդ ամենը ռեզին չի, չէ՞, ինչ որ պայ կտրվելու է այդ ժամանակը։ Որովհետև Ալիևն էլ ասում է, որ անդադ Հայաստանի վարչապետը խափում է, խոստանում է, չի անում, դրա մասին թուրքերն են խոսում։ Ինչքան ժամանակ կարող է ունենալ զգձգելու։ Դե աշխարհակահաղաղական իրավիճակն այնպիսին է, որ դեռ հնարավորություն ունի։
Ես կարծում եմ, եթե վերադարձը փոխանցում է Եվրոպան, Նիկոլի հնարավորությունները մի քիչ սահմանափակում են ժամանակը ձգձգելու, նրանք շտապում են ինչքան շուտ այդ հարցը փակեն, եւ Ալիևն է շատ լավ էր գիտակցել, այդ քիչ առաջ ակնարկեց Զելենսկու հետ հանդիպմանը, մի տեսակ արևմուտքին սպիրակցրել այդ հարցում, կարծում եմ հենց Ալիևի խաղն է, որ ամեն կերպով եվրոպական լծակներից օգտվի, կարողանա ինչքան շուտ խնդիրը փակել, հասնել այդ համաձայնագրին եւ վերջնական այդ ստորագրությունը Նիկոլից ստանալ Արցախը հանձնելու կապակցությամբ։ Եթե բանակցություններ, ես կարծում եմ եվրոպական հարցակում գնա Նիկոլին երկար ժամանակ չի մնալու, այսինքն չի կարողանալու շատ երկար ճգցկել, հատկապես որ այստեղ միայն, ասենք եթե Մոսկվայում է լինում, միայն Մոսկվայի հետ Պուտինի հետ գործունի, այստեղ արդեն մի քանի երկրների հետ գործունի, թե Միացյալ Նահանգներն է ներգրավված, ասենք Գերմանիան է ներգրավված, Ֆրանսիան է ներգրված, ներգրավված Եվրամիությունն է ներգրավված, բոլոր ունեն իրենց շահագրգռվածություն այս հարցում ինչքան շուտ։ Եվ կարծում եմ Նիկոլա երկար չի ժամանակ ունենալու եւ պարտավորվելու է ինչքան շուտ, եթե եվրոպական հարթակում այս խնդիրները շարունակվի, վեճական տեսքի բերել եւ փակել հարցը։ Հասկանալի է, պարոն Մարկյան, եւ Հայաստանի համար ինչ հնարավորություն է մնում, որովհետեւ մենք անդադ տեսեք խոսում ենք, մենք խոսում ենք Ադրբեջանի հնարավորությունների մասին, Փաշինյանի մնալ չմնալու հնարավորության մասին։ Հայակենտրոն հնարավորություն դերևս կա, թե ոչ, պարոն Մարկյան։ Ես կարծում եմ հնարավորություն կա, բայց ոչ Նիկոլի միջոցով, այսինքն Նիկոլի իշխանության օրոք բնականաբար որևէ ստեղ հնարավորություն չկա, հնարավորությունները զրո են, այս ընթացքը որ շարունակվում է, ավելի մեծ թափ ստանալով գնալու է մինչև ավարտին հասնի։ Միակ ելքը դա Նիկոլի իշխանությունից հեռանալն է, որից հետո կարելի է ինչ-որ հույս ունենալ, կարելի է ինչ-որ բան փոխել, դա շատ է, այսինքն այդը չի կարելի հստակորեն ասել, չգիտեմ Նիկոլի ինչպես է ավերել, որտեղ մենք ինչ-որ բաներ ենք տեսնում, թակուն ինչպեսի պայմանավորվածություններ ունի, ինչպեսի պարտավորությունների տակ է դրել Հայաստանը, մենք շատ բաների մասին գուցե դեռ տեղյակ չենք, իր գնալուց հետո դրանք բացահայտի, բայց ամեն դեպքում իր գնալը ինչ-որ կերպով մեզի շանս է տալու իր հայմատություն իր մնալուն։ Հետո ես կարծում եմ հնարավորությունը, որ մենք ունենք իր աշխի չանցնից հեռացնել նա Նիկոլ Փաշայի ամեն գնով, որից հետո գուցե հնարավոր լինի ինչ-որ նոր ձևակերպումներ տալ բանակցություններին, ինչ-որ ձևով իր ընթացքը փոխել այս իրավիճակի։ Գիտեք, ամբողջ խնդիրը ընդդեղից է ցանկում այս դժվարությունների, որ Նիկոլը Արցախը համարել է Ադրբեջանի կազմ, եւ դրանից հետո այս բոլորը արդեն այդ հայտարարության հետևանքներն են։ Եթե Նիկոլից հետո հաջորդ իշխանություն ունենա հավարձակություն, նա հրաժարվելու Նիկոլի այդ հայտարարություններից, Արցախը չհամարի ադրբեջանական կազմ, հարցանակի պնդել, որ Արցախը հայկական տարածք է, արդեն ադրբեջանի կարգավիճակը այս հարցում սկսում է փոխվել, ինչ որ կերպով միջազգային հարությունն է պարտավորվելու հաշվի նստել, եթե կարողանա Թուրքիի ներուժից օգտվել հաջորդ իշխանությունները, հնարավորություն ունենալ, այո, ինչ որ բաներ անել։ Բայց եթե Նիկոլը մնա ցավոք չէ, ոչ այնց այս նույն թափով եւ շատ ավելի մեծ թափով մենք գնալու ենք դեպի ոչ միայն Արցախի կորուստ, այլ նաեւ մեր պետականության կորուստ։ Բարական եմ, պարոն Մարկյան, ժամանակ գտնելու եւ մեր հարցերին պատասխանելու համար։ Ես հիշեցնեմ զրուցում եք Հակագետ Ռոբերտ Մարկարյանի հետ, դուք չմոռանաք բաժանորդել մեր ալիքին։ Տեսություն կանալ։